Եվրախորհրդան նախադեպետաքննությունը սկսել Ադրբեջանի դեմ Ստրասբուրգյան դատարանի որոշումը անտեսելու և ընդդիմադիր գործիչ Իլգար Մամեդովին ազատ չարցակելու համար։ Առաջին անգամ իր պատմության մեջ նախարարների կոմիտեն գործի է դրել 7 տարի առաջ հաստատված ընթացակարգն ու պաշտոնապես դիմել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանին, պարզելու ինչ քայլեր է ձեռնարկել Ադրբեջանը 2014-ին կայացված վճիռն իրագործելու համար։ Դեռ 3 տարի առաջ Ստրասբուրգյան դատարանը որոշել էր, որ Ադրբեջանի իշխանությունները ընդդիմադիր գործչին մեղադրանք են առաջադրել ձերբակալել ու կալանավորել առանց արժանահավատ ապացույցների։ Դատարանը նաև եզրակացրել էր, փաստացի քրեական գործը հարուցվել է իշխանությունների քննադատ Մամեդովին լրացնելու և պատժելու համար։ Ռեալ շարժման առաջնորդ հազատազրկվել էր 2013 թվականին, Ադրբեջանի նախագահական ընտրություններից ամիսներ առաջ, երբ հայտարարել էր, թե պատրաստվում է մրցապայքարի մեջ մտնել նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Իշխանությունները նրան մեղադրել էին Բաքվից ոչ-հեռու գտնվող Իսմայելի քաղաքում զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ և դատապարտել 7 տարվա ազատազրկման։ Միջազգային իրավապաշտպան կառույցները կալանքը որակել էին անհիմն ու անհամաչափ։ Եվրոպական դատարանը փաստել էր, որ նրա ազատազրկմամբ Ադրբեջանը խախտել է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի միանգամից 3 հոդված, պահանջելով առանց նախապայմանների և անհապաղ ազատ արձակել նրան։ Չնայած դրան ու նախարարների կոմիտեի տասնյակ բանաձևերին, Մամեդովը մինչ օրս մնում է ճաղերի ետևում։ Այժմ փաստորեն Եվրախորհուրդը Ադրբեջանի դեմ իրավական ընթացակարգ է սկսում, ինչի արդյունքում Բաքուն կարող է զրկվել ձայնի իրավունքից կամ հեռացվել կառույցից։ Սա լուրջ զգուշացում է Ադրբեջանի իշխանություններին, ազատությանն ասել է Մամեդովի փաստաբան Ֆաուտ Աղաևը։ Սա առաջին դեպքն է, երբ Եվրախորհուրդը նման ընթացակարգ է սկսում։ Չեմ ուզում կանխատեսումներ անել հնարավոր հետևանքների վերաբերյալ, հույս ունենք, որ Ադրբեջանի կառավարությունը հետևություններ կանի ազատ կարցակի Իլգար Մամեդովին և թույլ չի տա, որ այս խնդիրն էլ ավելի խորանա։ Պաշտոնական Բաքուն, սակայն, առայժմ զիջումների գնալու նշաններ ցույց չի տալիս։ Արձագանքելով Եվրախորհրդի սպառնալիքներին, նախագահ Իլհամ Ալիևը շաբաթներ առաջ ասել էր, Բաքուն կարող է ինքը դուրս գալ այդ կառույցից, հավելելով. Եվրախորհուրդը անարդար և կեղծավոր է Ադրբեջանի նկատմամբ։ Ավելի քան 15 տարի մենք Եվրոպայի խորհրդի ակտիվ անդամ ենք, սակայն վերջին շրջանում կառույցի գլխավոր քարտուղարի գործունեության արդյունքում Եվրոպայի խորհրդի և Ադրբեջանի միջև արհեստական ճգնաժամ է ստեղծվել։ Եթե այդ ճգնաժամը խորանա, այդ դեպքում Ադրբեջանը ազատ կլինի իր ընտրության հարցում։ Մենք ինքնակամ ենք անդամակցում կազմակերպություններին և ինքնակամ էլ կարող ենք լքել դրանք։